Մենք ունենք 31 քաղաքացիական զոհ եւ 100-ից ավել քաղաքացիական վիրավոր, որոնց մասին միջազգային արդարադատության եւ միջազգային խաղաղության կառույցները կոչ են անում։ Միջազգային արդարադատության գլխավոր դատարանը, որը ՄԱԿ-ին է, նրանք լռում են մեր գերիների նկատմամբ, մեր դիակների նկատմամբ։ Ես գիտեմ, որ այնքան ցավալի այսօր զոհերի հարազատներն են նայելու եթերը եւ տեսնելու են, թե իրենց զավակները, որոնք կրվել են հանուն հայրենիքի, ինչպիսի խոշտանգման, ինչպիսի անարգանքի են հայ դիակները ենթարկվել, եւ դա շատ տխուր է, որ ոչ մեկ դատապարտող որևէ կոչ չհնչեցրեց Ադրբեջանի նկատմամբ։ Սա եկավ նրանից, որ 2016 թվականի ապրիլյան պատերազմի ժամանակ մենք ունեինք արդեն այս փաստը։ Ունեինք տեսահոլովակներ, որտեղ ադրբեջանցիները տարածում եւ ուրախանում էին հայ զինվորի գլխով ֆուտբոլ խաղալը։ Ոչ մի դատապարտող կոչ ՄԱԿ-ի կողմից չհնչեցվեց, չնայած բազմաթիվ փաստեր իրավաբանների եւ կառույցների կողմից նրանց տրամադրվել էր, եւ ստացվեց այնպես, որ անպատժելիությունը նոր հանցանք ծնեց։ Եվ այսօր գոնե այս դարում մենք թույլ չենք տալու նոր ցեղասպանության, որտեղ նրանց լռությունը նոր ցեղասպանության կոչ է։ Ձեր ձեռքի նկարը։ Մեր ձեռքի նկարը 3 ադրբեջանական մամուլում ուրախացող, որ կարողացել են հայ գերիներին վիզա կտրել եւ այնտեղ արդեն խնդրում եմ երկրորդ նկարն ինձ տվեք, որտեղ ադրբեջանի զինյալներն ուրախանում են հայ զինվորի գլխով, եւ սա ոչ մի ես գիտեմ, որ այս նկարները տեսնելը շատ ցավալի է, բայց այս նկարները բերել ենք նրանց նվեր տալու, նրանց լռության դեմ հայ զինվորը գլխատվում է, նրանց լռության դեմ ուր է երրորդը, 25 եւ 75 տարեկան խաղաղ բնակչությունը Հադրութում տարածում էին ադրբեջանական կայքերը եւ ուրախանում, ուր է միջազգային հանրությունը։ Երեք այս տեսահոլովակը ցնցել էր համացանցը, եւ ադրբեջանական կողմը առաջի բանը, որ կատարեց, ասեց, չէ, դա մենք չենք։ Ճիշտ եք ասում, ինչպես կասեր հայտնի դասականը, իա, իրոք, բա ի՞նչն էիք դուք, սրանցից ո՞ր մեկի հեղինակն է անհայտ, որովհետեւ դեռևս պատմությունը 100 տարի առաջ ցույց է տվել, որ թուրքն իր ձեռագիրը փոխել չի կարող։ Իսկ այ նման կառույցների, միջազգային կառույցների, ովքեր արեստական խաղաղության կոչեր են հնչեցրել, լռում են։ Լռում են հավանաբար միայն նրա համար, որ Հայաստանն այսօր չունի նավթի հանք։ Ստացվում է, որ որտեղ, ինչպես կասեր Ժան-Ժակ Ռուսոն, որտեղ տիրում է առևտրի ոգին, այնտեղ մարդկային բոլոր արժանինքները հանվում են աճուրդի։ Այսօր 21-րդ դարում, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է բացառապես ժողովրդին, երբեք հայ ժողովուրդը ծնկի չի գալու։ Մեր գլխավոր պահանջը լինելու է ոչ ոք չի անտեսվելու։ Այս լոզունգը, որ հիմա Արթուրի ձեռքում է, ինչու է անտեսվում այսօր Արցախում խաղաղ բնակչությունը, 14-ամյա Վարդենիսցին ինչու էր անտեսվում, ինչև Թվիտերում հանրային աղմուկ բարձրացրեց, եւ նոր միայն մի սվաղած տեքստ հնչեցրեց ՄԱԿ-ի Երևանյան ներկայացուցիչը, եւ ոչ էլ գնաց տղային այցի այն պարագայում, որ Բաքվում ՄԱԿ-ի ներկայացուցիչը արագորեն շտապեց Թվիտերում լալահարաջ գրառում կատարելու, թե իբր հայերը 10 քաղաքացիական զոհ են տվել, 31 քաղաքացիական զոհի համար ով է ձայն բարձրացնելու, ով է ձայն բարձրացնելու միջազգային հանցագործության, պատերազմական հանցագործության համար։ Մեր հիմնական նպատակը սա է։ Արմինե Մելքոնյան, կազմակերպիչ, ոչ մի հասարակական կազմակերպություն չեմ, անհատ եմ, մասնագիտության պատմաբան եմ, Նավասարդ ագրոյի գործադիր տնօրեն, նախաձեռնությունը իմ, Գարիկի եւ Արթուրի, որ 3 Թվիտերում ադրբեջանական կողմի այդ թվիթը հանեց հունից, ինչու որ մեր մոտ լռություն է, ինչպես լռություն էր 2016 թվականին, եւ ես զգացի, որ դա գալիս է նաեւ նրանից, որ հանրային պահանջն է թույլ։ Մենք չենք պահանջում նրանցից խոսել, եւ այսօր եկել ենք ասելու, թե դուք ինչ գործ ունեք Երևանում, եթե այս կարևոր օրերին լռում եք եւ խոսում եք այն էլ սվաղած տեքստերով այն օրերին, երբ համացանցում մեր ընկերների կողմից աղմուկ է բարձրացվում։ Հա, բոլորս էլ բան ենք։ Հենց ՄԱԿ-ի սկզբունքն է։ Արդեն Արմինեն փորձեց ներկայացնել մեր այսօրվա պահանջը։ 21-րդ դարում մենք պահանջատիրական ոգով ենք ներկայանում աշխարհին, եւ եթե մենք մինչեւ հիմա փորձել ենք
մեր խաղախասեր ժողովրդի կողմից ունենալ այն դրսևորումը, որը փորձել ենք ցուցաբերել, այս համաշխարհային պատերազմը, որը մարտահրավեր էր Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից հայ ժողովրդի նկատմամբ, մենք այս իրավիճակում այլևս լռելու եւ հետ նահանջելու իրավունք չունենք։ Մենք ներկայանում ենք եւ պահանջատիրական ոգով ենք ներկայանում աշխարհին, եւ նրանց լռությունը լռությունը ուղակի չենք կարող կուլ տալ, եւ մենք փորձելու ենք աշխարհին եվս մեկ անգամ ապացուցել, որ մենք հայերս մի բուռ ենք, մի թիկունք ենք, եւ մենք մեր այսպես ասած հարցերը կարողանում ենք ինքնուրույն լուծել, եւ մենք արդեն ապացուցել ենք դա այսօր սահմանի վրա անմեղ զոհեր ունենք, եւ ուղղակի աններելի է աշխարհի լռությունը մեր նկատմամբ։ Երեք չի առաջու, երեքվա նկարներն են, ադրբեջանական կայքերը տարածում են այս նկարները եւ ուրախանում, որ կարող են հայ դիակների հետ վարվել այսպես։ Սա ՄԱԿ-ի գլխավոր իմիջալոց արտարադատության գլխավոր դատարանը պատկանում է ՄԱԿ-ին եւ պատերազմական հանցագործություն է համարվում դիակի նկատմամբ անարգանքը, գերու նկատմամբ խոշտանգումը։ Դրանք բոլորը խախտվում են այսօր ադրբեջանի կողմից, եւ ՄԱԿ-ի կողմից որևէ ձայն չի բարձրաձայնվել, որևէ զսպողական կոչ ադրբեջանի նկատմամբ չի հնչել։ Եթե հնչել է, ես իլուր աշխարհի կասեմ ներողություն, բայց նրանց լռությունը մեզ հունից հանում է։ Այն դեպքում, երբ 1945 թվականի հոկտեմբերի 24-ին, ի դեպ, մի քանի օրից ՄԱԿ-ը նշում է իր 75-ամյակը, իսկ սկզբան է ՄԱԿ-ը ստեղծվել է նրա համար, որ պատերազմող երկրների մեջ խաղաղություն հռչակի, հանդարտեցնող կոչերով հանդես գա։ Մի կոչ ՄԱԿ-ի գրասենյակի երևանյան ներկայացուցչի կողմից չի հնչել։ Հնչել են բացառապես սոցիալական հարթակում որոշակի ճնշման արդյունքում ինչ որ սվաղված եւ լղոծված տեքստեր։ Այն դեպքում, երբ Ադրբեջանում 10 քաղաքացիական զոհի համար հնչում են Twitter-ում հենց դիպուկ եւ բառացի կոչեր, ոչ թե մերոնց նման լղոզված եւ ինչ որ կոչեր, որոնք որևէ աղերս չունեն իրականության հետ, ոչ մի զսպողական խոսք ադրբեջանի նկատմամբ չի հնչել։ Մենք փաստերն ենք բերել ՄԱԿ-ի գրասենյակ, եւ նրանց ենք, եթե նրանց դուր է գալիս այս նկարը, որ վերաբերվել են հայ զինվորի հետ, մեզ դուր չի գալիս, աշխարհին դուր չի գալիս։ Այսպես է խաղաղության կոչ հռչակում։ Սա է ձեր պատգամը, որն է, ոչ ոք չպետք է անտեսվի, ոչ ոք, սա ՄԱԿ-ի հիմնարար սկզբունքներից մեկն է։ Իլուր աշխարհի ցույց տանք, որ անտեսվում է եւ ոտնահարվում մի ամբողջ ազգի իրավունք, եւ դարվում է միայն նրա համար, որ մենք այսօր չունենք դաշնակից Թուրքիա, ով ունի նավթ, եւ մնացած բոլորը, ովքեր որոշակի կախված են հանցագործ այդ երկու երկրներից։